Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր այցելել է Պաշտպանության նախարարություն և խորհրդակցություն անցկացրել Պաշտպանության նախարարության ղեկավար կազմի ու զինված ուժերի բարձրագույն սպայակազմի հետ։ Վարչապետ Փաշինյանը ողջունելով ներկաներին կարևորել է նման ձևաչափով հանդիպումները կառավարության և զինված ուժերի արդյունավետ փոխգործակցության տեսանկյունից։ Մեր ամենակարևոր խնդիրը մեր անվտանգության մարտահրավերների սպասարկումն է և մեր քաղաքական շեշտադրումը հետևյալն է, և այդ շեշտադրման մեջ ոչ մի նորություն կարծում եմ չկա։ Հայաստանի Հանրապետության և Արցախի անվտանգության թիվ մեկ երաշխավորը Հայաստանի Հանրապետության զինված ուժերն են, Արցախի պաշտպանության բանակը։ Մենք արձանագրում ենք, որ զինված ուժերի բնականոն զարգացումը և նրա համապատասխանեցումը մարտունակության ժամանակակից կանոններին և Հայաստանի Հանրապետության և Արցախի անվտանգության կարիքներին մեր բացարձակ առաջնահերթությունն է, և մենք այդ ուղղությամբ պետք է շարունակական աշխատենք, ունենալով կարճաժամկետ, միջնաժամկետ և երկարաժամկետ նպատակադրումներ, ինչպես նաև գործողությունների ռազմավարություն։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը վարչապետին ներկայացրել է 2018 թվականին պաշտպանության համակարգում արձանագրված ձեռքբերումները, ինչպես նաև 2019-ին հիմնական առաջնահերթությունները։ Նախորդ տարիների համեմատ 2018 թվականին, հատկապես հունիսից սկսած, մենք ունեցել ենք բավական հանգիստ առաջնագիծ, պայմանավորված առաջին հերթին Հայաստանի Հանրապետության քաղաքական ղեկավարության ջանքերով և ամրագրված մեր զինված ուժերի հստակ մարտավարությամբ ու գործողություններով, ասել է Դավիթ Տոնոյանը։ Ներկայացնելով 2019-ի հիմնական անելիքները, պաշտպանության նախարարն ասել է, որ կարևոր առաջնահերթություններից է ժամկետային պարտադիր ու պայմանագրային ծառայության կազմակերպման փոխլրացնող համակարգի շարունակական բարելավման քաղաքականությունը։ Խորհրդակցության ընթացքում ոլորտի պատասխանատուները վարչապետ Նիկոլ Փաշինյանին զեկուցել են բանակաշինության, զինված ուժերի մարտունակության բարձրացման ուղղությամբ իրականացվող աշխատանքների, ինչպես նաև տարածաշրջանային ընթացիկ ռազմաքաղաքական ընդհանուր իրադրության ու հայ-ադրբեջանական շփման գծում օպերատիվ իրավիճակի վերաբերյալ։ Վարչապետի կողմից տրվել են համապատասխան հանձնարարականներ։ Արմատական քայլեր ենք ձեռնարկել զորակոչային գործընթացի թափանցիկության և արդարության բարելավման, պետություն զինվոր ընտանիք մշտական կապի ամրապնդման և ըստակեցման ուղղությամբ։ Դա դրսևորվել է նաև ժամկետային զինծառայողների պարենային և իրային ապահովման խնդիրների բարելավման, ընդ որում առանց հավելյալ ֆինանսական միջոցների, ինչպես նաև զինծառայողների իրավունքների պաշտպանության ոլորտում։ Մենք շարունակել ենք արդյունավետ հարաբերություններ զարգացնել մեր դաշնակիցների և գործընկերների հետ, ոչ միայն գործող պայմանագրերի շրջանակներում, այլև նոր պայմանավորվածությունների ձեռքբերմամբ, ավարտին են մոտենում բանակի կառավարման համակարգի կառուցվածքային փոփոխությունները։ Ընթացքում են մի շարք օրենսդրական բարեփոխումներ, որոնք կոչված են բարելավելու, դյուրացնելու և արդյունավետ դարձնելու կառավարման համակարգը։ Գնումների գործընթացները, բարձրացնելու զինված ուժերի մարտունակությունը, բանակը դարձնելու առավել թափանցիկ ու հաշվետու։ Խոսելով առաջիկա անելիքների մասին, ցանկանում եմ նշել, որ առաջնային խնդիրը դիտարկում ժամկետային պարտադիր և պայմանագրային ծառայության կազմակերպման փոխլրացնող համակարգի շարունակական բարելավման քաղաքականությունը, հնարավորություն ստեղծելով զինծառայողի համար լիարժեք մասնակցել պետական կառավարման ու երկրի պաշտպանության իր սահմանադրական իրավունքի իրացմանը։ Հունվարի 20-ից 26-ն ընկած ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 250 անգամ, որի ընթացքում տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապանների ուղղությամբ արձակել է ավելի քան 2500 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապազորամասերը հիմնականում ձեռն պահ են մնացել պատասխանատվություններից և շարունակել վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։
Մինչ հայկական կողմը տարված էր իր ներքին խնդիրներով, ադրբեջանական քարոզչամեքենան ամբողջ ուժով աշխատում է Արցախյան հարցի լուծման հարմար պահ գտնելու համար։ Այսօր հրավիրված Մամուլի ասուլիսին նման տեսակետ է հայտնել ադրբեջանագետ, ադրբեջանահայերի ասամբլիա փախստականների հասարակական կազմակերպության նախագահ Գրիգորի Այվազյանը։ Ըստ նրա, այսօր պարզիցել պարզ է, որ Հայաստանը բարդ հարաբերություններ ունի հարևանների ու դաշնակիցների հետ։ Այստեղ արդեն Ադրբեջանը փորձեց այդ վակուումը լրացնել, ասել է ադրբեջանագետը։ Եթե մենք ներփակված ենք մեր ներքին խնդիրներով, դա չի նշանակում, որ Ադրբեջանը այս ժամանակահատվածում գոնե մի վարկյան դադարեց իրեն աշխատանքը, ուղված Հայաստանի դիրքերի խրխլմանը եւ Ղարաբաղյան հակամարտության դաշտում իրան ցանկացած նպատակին հասնելու ուղությամբ։ Եւ այս գործողություններից մեկը իհարկե ադրբեջանական քարոզչամեքենայի ամբողջ ուժով աշխատելն է այդ ուղությամբ եւ նաեւ լոբիստական շրջանակներին։ Պարզ է, որ վերջին ժամանակաշրջանում մենք բավականաչափ բարդ հարաբերություններ ունենք մեր հարևանների եւ նախկին անգամ կարելի է ձևակերպել դաշնակիցների հետ։ Եվ այստեղ Ադրբեջանը փորձեց վակուումը լրացնել, ինչպես նախքան այդ էլ, հիմա էլ ավելի մեծ ուժգնությամբ ինքը փորձում է համապատասխան խողովակներով իրեն ցանկացած տեղեկությունը փաթաթել հանրության կարծիքին, շոշափելով հողը, մեր ամրությունը կարելի ասել։ Բագրատաշենի Մաքսակետի ելքումուտքը Թուրքիայից Հայաստան ապրանքներ կրողների կողմից փակվել է։ Բողոքի ակցիայի մասնակիցներն օրենքի փոփոխություն են պահանջում։ Ակցիայի մասնակիցները 50-60 տրանսպորտային միջոց են կայանել ու փակել ճանապարհը։ Բողոքի ակցիայի մասնակիցների պահանջը չի փոխվել, նրանք փակել են Բագրատաշենի Մաքսակետի մուտքն ու ելքը, ինշան բողոքի, որ 2019 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ է մտել օրենքի նախագիծ, որի հետևանքով առանց մաքսատուրքերի ու հարկերի վճարման չեն կարողանում 25 կիլոգրամից ավելի ապրանքներ մուծել։ Հիշեցնենք, որ այս ճանապարհն առաջին անգամ չէ նույն պահանջով փակվում։ Նշենք, որ Հայաստանի Հանրապետության սահմանային անցակետերում ֆիզիկական անձանց իրազեկող գրություն է հայտնվել առայն, որ 2019 թվականի հունվարի 1-ից ֆիզիկական անձին կարող են իրենց հետ ունենալ մինչև 25 կիլոգրամ քաշով անձնական օգտագործման ուղեբեռ, որի արժեքը չի գերազանցում 500 եվրոն։ Մայրաքաղաքի երթևեկությունը տրանսպորտային հոսքերից բեռնաթափելու նպատակով քաղաքապետարանն այսօր Երևանը շրջանցող մի շարք ծրագրեր ու նախագծեր է դիտարկում։ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությունյանը Հայաստանի Հանրապետության տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Հակոբ Արշակյանի հետ միասին այցելել է քաղաքի մի շարք հատվածներ, որտեղ նախատեսվում է շրջանցիկ ճանապարհներ կառուցել։ Դիտարկվող ճանապարհաշինական ծրագիրը, որը ծրագրվում է իրականացնել Երևանում, թղթի վրա է մնացել դեռևս խորհրդային տարիներից։ M15 ծրագիրը Արարատի մարզը կկապի Կոտայքի մարզին, վարորդներին հնարավորություն տալով չմտնել Երևան շրջանցելով Էրեբունի և նոր վարչական շրջանները։ Իմաստը նաև, որ Երևան ունենա շրջանցիկ ճանապարհ, ինչպես բոլոր զարգացած քաղաքները ունեն, և սա շատ կարևոր է ոչ միայն Երևանի զարգացման համար, այլ ընդհանրապես Հայաստանի ճանապարհների զարգացման համար և տնտեսության զարգացման համար։ Իմաստը նա է, որ արդեն այն մեքենաները, որոնք գալիս են, անցնում են Երևանով, բայց իրենց նպատակը Երևան հասնելը չի, այլ ուղղակի շարունակել ճանապարհը, ունենան ալտերնատիվ ճանապարհը և չմտնեն կենտրոն։ Քննարկվող նախագծերն իրատեսական են և իրագործելի, նկատում է քաղաքապետ Հայկ Մարությունյանն ու ընդգծում, որ այսօր նախաձեռնվող ծրագրերը ապագայի համար են։ Մենք պետք է այսօրվա օրով միայն չապրենք, ոչ էլ ապրենք 3 տարի կամ 5 տարվա ծրագրով, մենք պետք է 10-15 տարի առաջ նայենք և այսօր պետք է հիմքերը դնենք այդ աշխատանքների, որ 3 տարի հետո արդյունք ունենանք, 5 տարի հետո, 10 տարի հետո, և այսօր այդ հիմքերը դրվում են, հենց այս շրջայցը այդ հիմքն է, որը սկիզբ կտա այս ճանապարհաշինությանը։ Մայրաքաղաքի երթևեկության բեռնաթափման նպատակով քննարկվող հաջորդ ծրագիրը նախատեսում է Դավթաշենը ուղիղ կապով միացնել Քանաքեր Զեյթուն վարչական շրջանին, միաժամանակ հնարավորություն տալով այցելել Կոտայքի մարզ։ Մենք պետք է Հայաստանը նայենք մեկ ամբողջություն և տնտեսական առումով և ճանապարհների և ենթակառուցվածքների։ Մենք հիմա պետք է մանրամասն ուսումնասիրություն կատարենք, հասկանանք, թե դա այդ ճանապարհները կառուցումը
ինչ կտա տնտեսապես, ինչ շահավետությամբ կաշխատի, որ մասն է, որոնք հանրապետական, միջպետական նշանակության որ ճանապարհներն են, որ պետք է վերանորոգվեն, և որպես ամթանուր ծրագրի մաս մենք կարողանանք Երևանի բեռնաթափման ծրագիր մշակել։ Առաջիկայում ճանապարհաշինական վերոնշյալ նախագծերի մասով կներկայացվեն կոնկրետ գնահատականներ, ինչն էլ հնարավորություն կտա ըստ առաջնահերթության կյանքի կոչել ծրագրերը։ Քննարկվող տարբերակների համաձայն նոր ճանապարհահատվածները կհամապատասխանեն ժամանակակից չափորոշիչներին, կունենան երթևեկելի մի քանի գոտիներ կամ ըրջային կառուցվածք։ Հայկ Մարությունյանի տեղեկացմամբ քաղաքապետարանն ասիական զարգացման բանկի հետ ակտիվ բանակցություններ է վարում նաև Հայրենիք կինոթատրոնի և Կրկեսի հարևանությամբ ճանապարհային նոր հանգույցներ կառուցելու նպատակով։ Կարևորագույն այս երկու նախագծերը ևս իրենց հերթին հնարավորություն կտան զգալիորեն բեռնաթափել մայրաքաղաքի այդ հատվածների երթևեկությունն ու հնարավորին խուսափել խցանումներից։ Արվեստի ուժ, որը գյումրեցուն օգնեց հաղթահարել փորձությունները. 1992 թվականին Ավերիչ երկրաշարժ տեսած քաղաքը նոր շունչ առավ։ Իրանահայ կոմպոզիտոր Լորիս Ճգնավորյանի մտքի թռիչքով, մշակույթի վաստակավոր գործիչ Հասմիկ Կիրակոսյանի ջանքերով և մի խումբ երաժիշտների օգնությամբ հիմնվեց Գյումրու պետական սիմֆոնիկ նվագախումբը։ Այն արդեն երկար տարիների մաքարումների, դեգերումների, դժվար, սակայն հաճելի հիշողություններով լեցուն ճանապարհի միջով անցնելուց հետո այսօր ճանաչելի ու սիրելի է արվեստասերն համար։ Նվագախումբը բաժանում ենք երկու մասի, գարունը նոր, կարողանում ենք նվագախումբը համախմբել և մեր այդ ամբողջ ձմեռվա աշխատանքի պտուղները կարնանը նոր քաղել։ Եվ հիմա փառք Աստծո նվագախումբը մոտ 4 տարի արդեն ունի լավ պայմաններ, այսինքն ձմեռվային խստած շունչ ցրտի ժամանակ մենք հաջույքով աշխատում ենք Գյումրու 100-րդ տանը։ Գյումրու պետական սիմֆոնիկ նվագախումբը մեկ հարկի տակ էր հավաքել գյումրեցիների, տարբեր բնակավայրերի ժամանած հյուրերի, պաշտոնյաների և երաժիշտների, տոնելու նվագախմբի կազմավորման 25-ամյակը։ Մինչ միջոցառման մեկնարկը դահլիճում գտնվողները բուրըն ծափող ջույներով դիմավորեցին երկրի նախագահ Արմեն Սարգսյանին, նրա տիկնոջը և Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապահյանին։ Սիմֆոնիկ նվագախումբի քաղաքում, որ նաև երիտասարդ է դեսի, կազես մնացած տնտեսական տակնապը քիչ էր, նաև երիտասարդ էր դեսի, իրոք ինչ երազ պետք է ունենա, ինչ համարձակություն, ինչ պետք է թռիչք։ Բայց ինձ համար դա և շատերիդ համար դա այնքան դժվար չէ պատկերացնել, քանի որ նույնիսկ հիմա դիմին Հասմիկի ձեռքից պրծնել հնարավոր չէ, որ մնաց 25 տարի առաջ ստեղծել սիմֆոնիկ նվագախումբ։ Երկրաշարժից հետո, երբ այս քաղաքի քեսից շատը չկար, հսկայական զոհեր, ընդամենը 4-5 տարի հետո գյումրեցին որոշեց, որ ինքը պետք է սիմֆոնիկ նվագախումբ ունենա։ Դա հատուկ մարդիկ կարող են միայն անել, հատուկ ժողովուրդ, հատուկ կամքի ուժ և ընդհանրապես համառություն և նվիրվածություն ունեցող մարդիկ։ Սիմֆոնիկ նվագախումբը հայտնի է ոչ միայն Գյումրիում, այլև հանրապետության տարածքում ու դրա սահմաններից դուրս։ Թվում է, թե դասական երաժշտությունը դժվար ընկալելի է, սակայն նվագախումբը հանդիսատեսի պակաս չունի։ Հոբելյանական երեկոյին հնչեցին նաև Տիգրան Մանսուրյանի ստեղծագործություններից։ Արվեստի վաստակավոր գործիչ կոմպոզիտորը ևս ներկա էր համերգին։ Մեր նվագախմբի առաքելությունն է նաև Շիրակ աշխարհում մեկնաբանել և տարածել, զարգացնել եվրոպական դասականը և նաև հայ դասականներին։ Շատ ուրախ եմ, շատ հուզված եմ, շատ պատասխանատվությունս բարձր է, որովհետև ամեն դեպքում շատ կարևոր տոն է, ճիշտ է, անձամբ անդամ չեմ, բայց ես ինձ անդամ եմ համարում։ Միջոցառման ընթացքում սիմֆոնիկ նվագախմբին սպասվում էին անակնկալներ։ 25-ամյա բուրըն գործունեության համար մշակույթի նախարարության կողմից նվագախումբն արժանացավ ոսկե մեդալի։ Գերման Մարոսյանի պարգևատրել Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության ոսկե մեդալով։ Գնահատելով Գյումրիում և Հանրապետության տարածքում սիմֆոնիկ երաժշտության տարածման մեծ ավանդը, նվագախմբին շնորվեց Գյումրի համայնքի ոսկե հուշամեդալ։
Պարգևատրվեց նաև մշակույթի վաստակավոր գործիչ, նվագախմբի կազմավորման գործում մեծ ներդրում ունեցող Հասմիկ Կիրակոսյանը։ Նախագահն իր խոսքում շեշտեց, որ սիմֆոնիկն արժանի է լավագույնին և Գյումրին պետք է ունենա համերգասրահ։ Կարծում եմ այս քաղաքը համերգասրահի կարիք ունի, որը իհարկե մեծ ծրագիր է և մեծ ջանքեր է պահանջելու, բայց եթե Գյումրին կարողացել է 25 տարի առաջ սիմֆոնիկ նվագախումբ ստեղծել, ինչու՞ չի կարող այսօր համերգասրահ ստեղծել, հրաշքը, որ դուք ստեղծել եք, չի կարող չզարգանալ այսօր, անպայման աջակցություն կլինի։ Միջոցառման ավարտին հնչեց Առնո Բաբաջանյանի «Ֆանտազիան»։ Համերգը եզրափակվեց հրավառությամբ և հոտնկայս ծափահարություններով։ Լիլիթ Մուրադյան, Արմինա Սիմոնյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում մահացել է հայոց արծիվներ միասնական Հայաստան կուսակցության փոխնախագահ Մհեր Եղիազարյանը։ Այս մասին հայտնել են քրեակատարողական ծառայության հանրային կապերի բաժնից։ Հունվարի 26-ին ժամը 6:15-ի սահմաններում Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի կալանավորված անձ Մհեր Եղիազարյանի ինքնազգացողության կտրուկ վատթարացման կապակցությամբ հրավիրվել է շտապօգնություն, որի կողմից ժամը 6:35-ի սահմաններում արձանագրվել է կալանավորված անձի կենսաբանական մահը։ Փաստի կապակցությամբ կատարվում է նախաքննություն, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ 86 տարեկանում կյանքից հեռացել է հանրահայտ ֆրանսիացի կոմպոզիտոր, դաշնակահար, գործիքավորող, դիրիժոր և երգիչ, Միացյալ Նահանգների ազգային կինոմրցանակի, Օսկարի եռակի, Գրեմմիի հնգակի և Ոսկե գլոբուսի դափնեկիր Միշել Լեգրանը։ Նա հայտնի է նախ և առաջ ֆիլմերի համար գրած երաժշտություններով, մասնավորապես Շերբուրյան «Անձրևանոցներ», «Աղջիկները Ռոշֆորից» և այլ ֆիլմերի երաժշտությամբ։ Գրել է ավելի քան 200 երգ կինոֆիլմերի և հեռուստաֆիլմերի համար։ Միշել Լեգրանը կոմպոզիտոր Ռայմոն Լեգրանի և հայազգի դիրիժոր Ժակ Հելյանի քույր Մարսել Տեր-Միքայելյանի որդին է։ 1942-49 թվականներին Փարիզի կոնսերվատորիայում Միշել Լեգրանը սովորել է դաշնամուր, գիր և գրականություն, ուսուցիչներից են եղել Լուսիետ Դեսկավն ու Նադիա Բուլանժեն։ Նախորդային փրկարար ծառայության 911 օպերատիվ կառավարման կենտրոնը հազանգ է ստացվել անհայտ քաղաքացուց, որ Երևան աշտարակ ավտոճանապարհի Կովկաս ռեստորանային համալիրում ռումբ է դրված և պայթելու է։ Դեպքի վայրում աշխատել են մեծ թվով հրշեջ փրկարարներ, ոստիկանության ծառայողներ և կինոլոգներ։ Տեղազննության արդյունքում ռումբ չի հայտնաբերվել։ Սևան Մարտունի գետապ ճանապարհին Զորագյուղ տանող ճանապարհ հատվածի խաչմերուկում բախվել են Միշա Դավթյանի ՈՒԱԶ-ը, Անուշավան Սապարյանի Toyota-ն և Իսրայել Թորոսյանի Mercedes-ը։ Վարորդներից Դավթյանը, Թորոսյանը, վերջինիս ուղևորներ Էդուարդ Մարկարյանն ու Արմեն Բադալյանը մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Մարտունու բժշկական կենտրոն։ Երեկաբովյան Արգել ճանապարհին Արգել գյուղի սկզբնամասում 34-ամյա Հակոբ Հակոբյանը Մերսեդեսով դուրս է եկել երթևեկելի գոտուց և մոտ 150 մետր գահավիժել անդունդը, այնուհետև բախվել քարերին և գլխի վայր շրջվելով հայտնվել գերեզմանների տարածքում։ Վարորդը, ում առաջին օգնության են հասել գյուղացիներն ու Եղվարդի հրշեջ փրկարարները, մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոն։ Օպերատիվ են գործել Եղվարդի Նաիրի բժշկական կենտրոնի բժիշկները, ովքեր մինչև հիվանդանոց տեղափոխել է տեղում առաջին բուժօգնություն են ցուցաբերել վիրավորին։ Վարորդ Հակոբյանը ծառայում է ոստիկանության զորքերի 10:33 զորամասում, որպես գումարտակի շտաբի պետ կոչումով ոստիկանության մայոր է։ Դարձյալ 3 մասիս քաղաքում Մխիթար Հերացու փողոցում 37-ամյա Արմեն Գասպարյանը Մերսեդեսով դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել մայթեզրի բազալտե սալիկին, այնուհետև հայտնվել մայթին, տապալել քաղաքը սնուցող Ղազախովակի Հենասյունը։ Տուժածներ չկան, վարորդին առաջին օգնության են հասել բնակիչները, սակայն հրաժարվել է հիվանդանոց մեկնել, ասելով, որ չի տուժել։ Բարեբախտաբար գազի արտահոսք չի եղել, իսկ ժամանած Գազպրոմ Արմենիայի աշխատակիցները օպերատիվորեն վերացրել են վթարը։ Ավանի Բաբաջանյան փողոցում բախվել են Նիսանը և Օփելը, բախման հետևանքով Նիսանը դուրս է եկել երթևեկելի գոտուց և բախվել հաստապուն ծառին։ 3 հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոն։ Դեպքի վայրեն ժամանել Երևանի ճանապարհային ոստիկանության ծառայողներն ու ապահովագրական ընկերությունների ներկայացուցիչները։ Նունե Գրիգորյան, Գագիկ Շամշյան, Կարեն Թադևոսյան։
այսօր։ Բրազիլիայի Մինաս Ժերայսի նահանգում ամբարտակ է փլուզվել մոտ 50 զոհ կա 4 վիրավոր, 200 հոգի անհետ կորել է։ Դեպքը տեղի ունեցել Բրումադինյո քաղաքում։ Ամբարտակի փլվելու հետևանքով մետաղագործական արդյունաբերության թափոններ պահունակող ջուրը լցվել է շրջակա տարած, ավերելով բնակելի տները։ Մոտ 3 միլիոն խորանարդ մետր թափոն է թափվել։ Վենեսուելայի ինդիմության առաջնորդ Խուան Գուայդոն հայտարարել է, որ մտադիր չէ հանդիպել և երկխոսել Նիկոլաս Մադուրոյի հետ։ Նրա խոսքով Մադուրոն պետք է դադարեցնի Վենեսուելայի բռնազավթումը և նրա հետ քննարկման մի կարող է այդ հարցը լինել։ Հիշեցնեմ, Նիկոլաս Մադուրոն հայտարարել էր, որ պատրաստ է հանդիպել Խուան Գուայդոյին ցանկացած ժամանակ և ցանկացած վայրում։ Վենեսուելայեն ժամանել ռուսական մասնավոր ռազմական ընկերությունների մարտիկները, որոնց առաջադրանքն է Վենեսուելայի նախագահի Նիկոլաս Մադուրոյի անվտանգությունն ապահովելը, գրում է Ռոյթերսը աղբյուրների հղումով։ Մի աղբյուրի հաղորդմամբ Վենեսուելայում կարող է գտնվել մոտ 400 ռուս վարձկան։ Մյուս աղբյուրները խոսում են սակավաթիվ խմբերի մասին։ Սպիտակ տունը և Միացյալ Նահանգների կոնգրեսը համաձայնության են եկել երկրի կառավարության աշխատանքի վերսկսման հարցում։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը Սպիտակ տան վարդերի այգում ելույթ է ունեցել, ասելով, որ համաձայնության արդյունքում կառավարությունը կֆինանսավորվի միայն 3 շաբաթով, մինչև փետրվարի 15-ը, առանց Մեքսիկայի հետ սահմանին պատի կառուցման համար պահանջվող 5.7 միլիարդ դոլարի հատկացման։ Միաժամանակ Միացյալ Նահանգների նախագահը սպառնացել է արտակարգ դրություն մցնել երկրի հարավային սահմաններին, եթե մինչև փետրվարի 15-ը դեմոկրատները չտան պատի կառուցման ֆինանսավորման համաձայնություն։ The government will either shut down on February 15th again. Միացյալ Նահանգների Փենսիլվանիա նահանգի պետական համալսարանի շրջակայքում գտնվող բարերից մեկում ինքնաշեն ատրճանակով զինված անձը կրակ է բացել, սպանելով 3 մարդու։ Հանցագործը 21-ամյա Ջորդեն Ուիթմերն է։ Նա նախմտել է համալսարանից ոչ հեռու գտնվող բար և կրակել 62-ամյա Դին Բիչի և նրա 19-ամյա որդու վրա։ Հայրը մահացել է տեղում, որդին հիվանդանոցում։ Կրծքավանդակի շրջանում վիրավորում ստացած 3-րդ անձը ողջ է մնացել։ Դեպքից հետո հանցագործ մեքենայով մխրճվել է հարևան տներից մեկի մեջ և սպանել 83-ամյա տղամարդու։ Զոհի կնոջը հաջողվել է փակվել լոգարանում և ոստիկանություն զանգահարել։ Հարցակման դրդապատճառները հայտնի չեն, ոստիկանությունը կարծում է, որ երիտասարդը չի ճանաչել տան բնակիչներին և թիրախը պատահականության սկզբունքով է ընտրել։ Առնվազն 1 պաղեստինցի է սպանվել, 20-ը վիրավորվել վերադարձի մեծ երթի հերթական բողոքի ակցիայի ընթացքում բախումների հետևանքով։ Պաղեստինցիներն իրենց դրոշներով կրկին հավաքվել են Իսրայել-Գազա սահմանին։ Իսրայելցին զինվորներն արցունքաբեր գազ են կիրառել։ Պաղեստինի առողջապահության նախարարությունը հայտարարել է, որ 1 պաղեստինցի սպանվել է դիպուկահարի կրակոցից։ Աննա Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ American people can hear every word. ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփի նախընտրական շտաբի խորհրդական և մոտ աջակից Ռոջեր Սթոնը ձերբակալվել է ուրբաթ լուսադեմին Ֆլորիդայի իր տանը։ Սթոնի դեմ Միացյալ Նահանգների հատուկ քննիչ Ռոբերտ Մյուլերի խմբի կողմից 7 դրվագով մեղադրանք է առաջադրվել։ Մասնավորապես Սթոնը մեղադրվում է հետաքննությունը խոչընդոտելու և կոնգրեսի հանձնաժողովին ստելու, վկաների վրա ճնշում գործադրելու և դեմոկրատների դեմ նախընտրական ժամանակաշրջանում կոմպրոմատ հրապարակող WikiLeaks-ի հետ իր հարաբերությունների մասին կեղծ հայտարարություններ անելու մեջ։ Ինքն իրեն ժամանակին ստոր խաբեբա անվանած Ռոջեր Սթոնը նախկինում հայտարարում էր, որ հենց ինքն է համոզել Դոնալդ Թրամփին մտնել քաղաքականության մեջ։ Սթոնի ձերբակալությունը զայրեցրել է նախագահ Դոնալդ Թրամփին, ով իր վրթով մունքն է արտահայտել Թվիթերի միջոցով. «Սա մեր երկրի պատմության մեջ ամենամեծ վհուկավորսն է. Ոչ մի պայմանավորվածություն չի եղել. Սահմանային դաշտագայլերը, մարդկանց տրաֆիկինգով զբաղվողներն ու թմրավաճառներն ավելի լավ վերաբերմունքի են արժանանում. Ով էր CNN-ին տեղեկացրել, որ այնտեղ լինեն»։ Գրել էր նախագահ Թրամփը։ Կոնգրեսի ստորին պալատի ղեկավար դեմոկրատ Նենսի Փելոսին իր հերթին հայտարարել է, որ Ռոջեր Սթոնի մեղադրանքը ակնհայտ ցույց է տալիս, թե ինչ կարգին մարդկանցով է իրեն շրջապատել հանրապետական նախագահ Դոնալդ Թրամփը։ But
արտահոգիչ է տեսնել Ռուսաստանի հետ նրա կապերը եւ լսել նախագահից առաջարկներ այն մասին, որ մենք կարող ենք դուրս գալ ՆԱՏՕ-ից։ Դա Վլադիմիր Պուտինի երազանքի իրականացումը կլիներ, ասել է Փելոսին։ Քննիչները չեն մեղադրում Սթոնին, թեկնածու Հիլարի Քլինտոնի դեմ սև PR-ով զբաղվող WikiLeaks-ի հետ որևէ պայմանավորվածության գալու մեջ, սակայն մեղադրանքի համաձայն Դոնալդ Թրամփի նախընտրական շտաբի բարձրաստիճան ներկայացուցիչ 2016-ի ամռանը խնդրել էր Սթոնին պարզել, թե երբ է WikiLeaks-ը հրապարակելու ռուս հաքերների կողմից գողացված Քլինտոնի թիմի էլեկտրոնային նամակագրությունը։ Ռոջեր Սթոնը նախագահ Դոնալդ Թրամփի նախընտրական թիմի արդեն 6-րդ անդամն է, ում հատուկ քննիչ Մյուլերի թիմը մեղադրանք է ներկայացրել։ Գրավի դիմաց դուրս գալուց հետո ինքը Սթոնը հայտարարել է, թե դիտավորյալ կեղծ վկայություններ չի տվել, իսկ վկայությունների ընթացքում թույլ տրված բոլոր անճշտությունները եղել են ոչ դիտավորյալ։ Իր դեմ մեղադրանքները Ռոջեր Սթոնի կարծիքով քաղաքական դրդապատճառներ ունեն։ Այս առավոտ լուսադեմին 29 հատուկ գործակալ 17 ավտոմեքենաներով եկան իմ տուն, մինչդեռ կարող էին պարզապես կապվել իմ պաշտպանների հետ եւ ես ինքնակամ ինքս կմեկնեի նրանց մոտ։ Նրանք սարսափեցին իմ տիկնոջը, իմ շներին, թեև չափազանց քաղաքավարի էին իրենց պահում։ Ես ինձ մեղավոր չեմ ճանաչում ոչ մի դրվագով եւ ինչպես ասել եմ նախկինում, ես չեմ կարող նախագահի դեմ որևէ ցուցմունք տալ, քանի որ դա կլինի սուտ ցուցմունք։ Չեմ պատրաստվում նաեւ ստեր հորինել, ինչ ճշմարտ տակից հանելու նպատակով։ Պանամայում հունվարի 23-ից 28-ը տեղի ունեցող 34-րդ համաշխարհային երիտասարդական օրեր 2019-ը միջոցառման մաս կազմելու նպատակով Գյումրու Սրբոց Նահատակած Աթորանիստ եկեղեցում մատուցվել է Սուրբ Պատարագ։ Պատարագին մասնակցություն են ունեցել ինչպես Հայաստանի, այնպես էլ Վրաստանի տարբեր շրջանների կաթողիկե եկեղեցու ներկայացուցիչ երիտասարդներ։ Կազմակերպիչների խոսքով նման հանդիպում պատարագներ բազմից են կազմակերպում։ Լինում են տեղական երիտասարդական օրեր, սակայն այս պատարագի նպատակն էր Պանամայում չգտնվելով հանդերձ մասնակցություն ունենալ մանատիպ միջոցառմանը։ Երասնոպա պատարակի դիտավորությունը ձեզ համար է, ով սիրելի երիտասարդներ, հայ կաթողիկե եկեղեցվող երիտասարդներ Հայաստանում և ըսպյուրս աշխարհի։ Այսօրվա ավետարանի հատվածը մեզ հիշեցնում է, թե Հիսուս Քրիստոս ինքն է բարի հովիվը, լավ հովիվը, ճանաչում է իր ոչխարներին և իր կյանքն է տալիս ոչխարների համար։ Այս տարի ցավոք չկարողացանք մենք մեր մասնակցությունը ֆիզիկապես բերել Պանամայում 20 հունվարի 23-ից 28-ը կայանալի համաշխարհային երիտասարդաց մի հանդիպումներին։ Դրա համար փորձեցինք գոնե տեղական մակարդակով հավաքվել եւ մեր աղոթքը բարձրացնել եւ այսպես ասած միանալ այնտեղ Պանամայում համակված շուրջ 2-3 միլիոն երիտասարդությանը։ Եվրոպական միության կողմից ֆինանսավորվող 10 ներկայացուցչական ծրագրերից առաջինը կյանքի է կոչվել՝ տեղի ունեցել Աշոցկի դահուկային կենտրոնի բացումը։ Մինչև այս չունենք պատվավոր անդամ Հայաստանի դահուկային սպորտի ֆեդերացիան եւ պարոն Սպիտասկի, դուք առաջին Հայաստանի դահուկային սպորտի ֆեդերացիայի պատվավոր անդամ եք եւ մենք հրավիրում ենք ձեզ մեր դահուկային թիմ։ Thank you so much. Դաշակում։ Բրավո։ Ծրագիրն ուղղված է համայնքներում բացօթյա միջոցառումների ու առողջ ապրելակերպի զարգացմանը, ինչպես նաև զբոսաշրջիկների ներգրավմանը Հայաստանի համեմատաբար քիչ հայտնի վայրերում։ Բացմանը մասնակցել են Հայաստանում Եվրամիության դեսպան Պյոտր Սպիտալսկին, տարածքային կառավարման և զարգացման նախարարության Շիրակի մարզպետարանի, Գյումրու և Աշոց համայնքների ներկայացուցիչները։ Կենտրոնի նպատակն է նաև նպաստել ցմեռային մարզաձևերի մասսայականացմանը։ Դահուկային կենտրոնը ղեկավարելու է Հայաստանի դահուկային սպորտի ֆեդերացիան Աշոց համայնքի հետ համատեղ։ Wonderful company. Ագելի հյուրեր, իսկապես շատ նշանակալի պահ է մասնավորապես ինձ համար, հրաշալի ինտերակցիան, միաժամանակ նաև Աշոցկի բնակչության եւ մեր հյուրերի։ Ցանկանում ենք օգնել հայկական ընտանիքներին։ Երամիությունը ցանկանում է, որ այդ ընտանիքները լինեն ավելի ուժեղ։ Դահուկա սպորտի այս կենտրոնի բացումը իրապես կարելի ասել մեծ իրադարձություն է Աշոցկի ու Շիրակի մարզի համար, որովհետեւ այն դառնում է այն առաջին եւ հիմնական նախադրյալը, որը պետք է դահուկա սպորտը այս համայնքում զարգացնելու ու նոր մակարդակի հասցնելու համար։ Սա հենց կզարգացնի եւ կնպաստի դահուկա մեր սպորտի զարգացմանը, քանի որ այո, եղավ մի կետ, եղավ մի կենտրոն, որտեղ որ մեր մարզիկները կարողանան
փաստորեն իրենց հանգիստ անցկացնել, այսպես ասած, մարզումներից առաջ եւ հետո։ Ունենք շենքային պայմաններ, որը բաղկացած է կեցության համար նախատեսված հատվածից, սննդի, այսինքն ճաշարան եւ խոհանոց, ինչպես նաեւ հանդերձարաններ իրենց լոգարաններով։ Սա հնարավորություն է տալի Աշոտսկում, եթե գիտեք, Սովետ միության ժամանակ նաեւ մարզադպրոց է եղել։ Ունենք տարբեր մարզերում մարզադպրոցներ, Վանաձորում, Գյումրիում, Ծաղկաձորում, Աբարանում եւ Աշոսկում սա հնարավորություն կտա, որպեսզի երեխաները նաեւ ընդհանուր առմամբ մեր դահուկա սպորտը ավելի մասսայականացնենք, այսինքն առողջ ապրելակերպ մարդկանց ստելադրենք։ Ֆեդերացիայի ներկայացուցիչները վստահեցնում են, որ սերունդ կա, որը կարող է ապագայում զգալի արդյունքների հասնել, իսկ նման կենտրոններ ունենալը կարագացնի գործընթացը։ Ունենք Շադա Միքայելյանների ընտանիքը, որ զբաղվում են նման սպորտաձևով, եւ ավելի առաջ ընթաց ունենք Սերգեյ Միքայելյանը անցած տարի ուսանողական աշխարհի ուսանողական խաղերում զբաղեցրեց 3-րդ տեղը, դա մեր համար մեծ ձեռքբերում է։ Հավակնոտ ծրագիրը իրականացվում տաուկա սպորտի զարգացման ու հիմնական նպատակը Աշոցքը տաուկային միջազգային մակարդակի կենտրոն դարձնելն է։ Դառնալու է մեր հավաքական թիմերի հիմնական մարզումային կենտրոնը, դառնալու է միջազգային նաև մրցաշարային կենտրոն։ Հայաստանի հյուսիսային մարզերում կյանքը աշխուժացնելու համար նախատեսում է իրականացնել 10 նմանատիպ այլ ծրագիր, որոնց վրա ընդհանուր առմամբ կծախսվի մոտ 15 միլիոն եվրո։ Ինֆրաստրուկտուրան կա եւ նաեւ մեծանալու համար դաշտերը, մրցումային դաշտերը մեծացնելու համար, ռատրակ, այն մեքենան, որը որ պետք է հարթեցնի ջունը, արդեն իսկ ճանապարհին է գալիս է։ Ինչ խոսք, ուրախալի է եւ հույս ունեմ, որ այս կենտրոնը կխտանի զբոսաշրջության աճին։ Հարևան Վրաստանից եւս կարող են գալ այս տաուկային կենտրոնում եւ այս համայնքում մարզվելու, ժամանակ անցկացնելու։ Նկատենք, որ առկա պայմանները թույլ են տալիս տաուկավազքով զբաղվել նաեւ հաշմանդամություն ունեցող տղաներին ու աղջիկներին։ Հապետ Հարությունյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։ Կոտրված պատուհաններ, խարխուլ հատակ, կիսական դռներ, Հացիկի միջնակարգ դպրոցում խնդիրները նոր չեն։ 1974 թվականին կառուցված դպրոցը երբևէ չի վերանորոգվել։ 1988 թվականին երկհարկանի շինությունը վնասվել է։ Հետագայում, որպեսզի դասերը կազմակերպվեն, որոշում է կայացվել երկրորդ հարկը հեռացնել։ 90 թվականից մինչև հիմա 28 տարի անցել, շինարարական որևէ աշխատանք այլևս մեր դպրոցում չի կատարվել։ Դռները, լուսամուտները, որոնք տեսնում եք, 74 թվականի տեղադրված լուսամուտներ ու դռներ են, այնպես որ դրանք էլ հասցրել են քայքայվել։ Դպրոցի տանիքը տեխնիկական խնդիրներով է կառուցվել, ինչն էլ հետագայում քայքայման պատճառ է դարձել։ Ամառ է ձմեռ տանիքից կաթում է, քայքայելով նաև պատերն ու հատակը։ Անձրևաջրերը անարգել թափանցում են դպրոցի ներսը, դասարանները, միջանցքները, դրանք քայքայել են և առաստաղը, և պատերը, հատակն էլ շատ քայքայված է, փոսերով, այնպես որ դպրոցի վիճակը մի բառով ասած անմխիթար է։ Շենքային պայմանները բնականաբար շատ չարչարկված հարց է, բազմիցս տարբերացյալների կողմից մենք անդրադարձ տեսել ենք։ Հիմա ինչպես տեսնում եք, պատերը շատ վատ վիճակում են, այս դասարանը հավանաբար ավելի բարվոք է, քանի որ հատակը փայտից է, իսկ մնացած մասերում փոսեր են շատ, հետո տանիքից միշտ կաթում է, եթե դուք նայեք վերև կտեսնեք բորբոսնած տեղեր, պատուհանները բավականին հին պատուհաններ են։ Դպրոցի հատակն էլ երեխաներն են բետոնապատել, ասում են այդ կերպ փորձել են դասարանը մի փոքր գեղեցկացնել։ Մեր դասարանը գտնվում է վատ վիճակում, մենք ենք նորոգում քանդված տեղերը։ Դասատուները որքան հնարավոր է մեզ փորձում են լավ բացատրել դասերը, բայց քանի որ ցուրտ է, փորձում ենք ավելի շատ շարժվել, որ կարողանանք տականալ։ Արդեն աշխատում եմ 25 տարի, դե պայմանները տարի տարվա վրա վադանում են, շենքային պայմանների մասին է խոսքը, դուք ինքները տեսնում եք այստեղ խոնավածած, ծեպոնները արդեն ընկնում են, դասարանում անգամ փոսեր կան, երեխաները իրենց միջոցով
Երեք տասնամյակ անց Հացիկի միջնակարգ դպրոցը կվերանորոգվի։ 70 միլիոն դրամ է հատկացվել դպրոցի նորոգման համար, սակայն կտուրը մասնակի կվերանորոգվի։ Նախագծող հարմար գտա, որ ամբողջ տանիքը չփոխվի, ուղղակի այնտեղ կան կառուցվածքային սխալներ, դրանք շտկվեն, ճարտված շիֆերները փոխարինվեն, որպեսզի գումարի մեջ էլ կարողանան տեղավորվել։ Գումարի շրջանակում կփոխվեն պատուհաններն ու դռները, հատակն էլ կսալիկապատվի, այդ կերպ նաև դպրոցում նորմալ ջերմաստիճանը կպահպանվի։ Նախագծային աշխատանքներն ավարտված են, շինարարական աշխատանքները կմեկնարկեն այս տարի, դպրոցը շահագործման կհանձնվի սեպտեմբերի 1-ին։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանիսյան, այսօր։